գլխավոր հարցերից մեկը այս օրերին նաև շատ է խոսվում այդ մասին պաշտոնակության մասին տեսեք հունիսի 14-ին առաջին անգամ այս հրապարակում այս հարտակից ես իմ ելույթի մեջ ասել եմ որ օգոստոսի 2-ից սկսած այս իշխանությունների հերացման գործակազմի ավելանում է եւս մեկը պաշտոնակություն խորհրդարանի միջոցով Մեր վերջին հունիսի 29-ի հարավակին այդ մասին շատ մանրամասն խոսել եմ Տեսեք Ժորժ ջան առանց քաղաքական իրավական բարդ տերմինների ուզում եմ այս պրոցեսը սկզբից մինչև վերջ մեկ անգամ եւս ձեզ բացատրել, որովհետև առաջկայում մենք սա շատ ու մեծապես կարևորում ենք։ Այս իշխանություններին հեռացնելու համար կա երկու ճանապարհ։ Հրաժարական և պաշտոնակություն խորհրդարանի միջոցով։ Այս երկու ճանապարհների, այս երկու ճանապարհով կարող ենք հաջողության հասնել բացառապես մի դեպքում։ Համաժողովրդական լայն ճշմարտ և պարտադրանքի միջոցով։ Տեսեք, խորհրդարանում պաշտոնակություն անելու համար ինչ է անհրաժեշտ։ Նախ առաջինը պատգամավորների 1/3-ի քվեր, որպեսզի գործընթացը մտնի պաշտոնական շրջանառության մեջ։ Խորհրդարանում կա 107 պատգամավոր։ Դրա 1/3-ը 36 պատգամավորը։ Այսօր մեր երկու ընդդիմադիր խմբակցությունները միասնաբար դեֆակտո ունեն 35 պատգամավոր։ Մի հոգին, որ դուրս է եկել, ես չգիտեմ, ստորագրի թե չէ։ Այսինքն, գործընթացը սկսելու համար մեզ անհրաժեշտ է 36 ստորագրություն։ Խորհրդարանի միջոցով պաշտոնակությունը անելու համար անհրաժեշտ է պատգամավորների 50+1, այսինքն 54 պատգամավոր։ Մեզ անհրաժեշտ է խորհրդարանի միջոցով պաշտոնակության հասնելու համար 54 պատգամավորի ստորագրություն և քվեարկություն։ Սիրելի այնակիցը, Պաշտոնակության համար անհրաժեշտ է սահմանադրությամբ նախատեսված երկու պայման. իրավաքաղաքական հիմքեր և վարչապետի թեկնածու։ Իրավաքաղաքական հիմքերը ակնհայտ են։ Ցանկացած նորմալ երկրում այն հիմքերը, որ կան և գոյություն ունեն, բավարարեին անմիջապես իմպիչմենտ անելու համար։ Բայց քանի որ մենք գործ ունենք հայրենադավ իշխանության խմբակի հետ, այն ակնկալիքը, որ կհամոզենք և կքվիակեն, գիտենք, որ չի լինելու։ Դա պետք է անենք ճնշումով և պարտադրանքի միջոցով։ Եվ երկրորդ, վարչապետի թեկնածու։ Այս հրապարակից մի անգամ ասել եմ, երբ որ գանք վերջնական եզրակացության ժամկետների իմաստով պաշտոնակության գործընթացը սկսելու համար, բնականաբար պետք է առաջադրենք թեկնածու։ Այդ թեկնածուն որոշվելու է ժողովրդի մասնակցությամբ։ Այդ թեկնածուն պետք է նոր ուժ տա մեր պայքարի ավելի համախմբի և ընդլայնի։ Մենք այդ գործընթացի մեջ մտնելու ենք այն ժամանակ, ունենալով այսօր այդ օրակարգը մեր առջև, այդ գործընթացը համարենք, որ մեր օրակարգում է, որի մասին մենք խոսել ենք, այդ գործընթացը ժողովուրդ պարզ ձևակերպեմ, ուշ լինի վատը, շուտ լինի, եթե պատրաստ չլինենք, անարդյունավետը։ Պարզ ձևակերպում եմ, պետք է գործընթացը սկսել մաքսիմալ շուտ, բայց ճիշտ ժամանակին։ Երբ որ մենք 36 ստորագրությունը ապահովենք, խնդրում եմ ուշադրություն,
Այդ գործընթացը մեկնարկի, գործընթացը տևելու է 48-ից 72 ժամ։ Այդ 72 ժամվա ընթացքում մեզ անհրաժեշտ է տասնյակ հազարավոր քաղաքացիներ 24 ժամվա ռեժիմով ընդամենը 72 ժամ։ Այսինքն, որ օրը մենք ներկայացրեցինք այդ գործընթացը, այդ 3 օրվա ընթացքում 72 ժամ մեզ պետք է տասնյակ հազարավոր քաղաքացիներ։ Եվ մենք այդ 3 օրվա ընթացքում ժողովրդի կամքը թելադրելով, ժողովրդի թեկնածուին ներկայացնելով միասին հերաշալու ենք այս իշխանությանը։ Ժորժը, ես փորձեցի որքան հնարավոր է պարզ ներկայացնել մեր առաջնային տեսլականը։ Մենք մտնելու ենք այդ գործընթացի մեջ մաքսիմալ շուտ, ճիշտ ժամանակին։ Կարևոր մի բան ևս, եթե մենք 3 օր հետո մտնենք խորհրդարան և այդ պաշտոնանկությունը չստացվի, մենք 6 ամիս զրկվելու ենք այդ գործիքակազմից։